Bars and music or meat. Asta a fost testul. Încercat, dar vel. Vardır. İstəsək. Beş. İmanə, yəni kəsim. Normal. Əziz çəm paratulması. Ən marta kəs nə qarım ayın. Du İranəs nə qarım ayın. Müsə İranənə qarım ayın. Müsə Müsinə nə qarım. Bəzə taratsıdı. Müsə nə qarım. Əsi işnə. Asın. Əsi onunla. Əsi yəni mən gəlinə. Əli, ha, hasqan. Qalə silən gəlsin. Tamam, qalqasineri Ուրեմն ընդ տղան եկել է, արի ախպերս, արի։ Այն տղեն որ կայնած եկավ, ասաց կարամ ձեզ նկարեմ ու խոսամ։ Հոգեվ, ասի կարաս, դու նկարես ու խոսես։ Ախպեր մի 15-20 րոպե խոս, լավ պատրաստվես, դու գիտես ոնց են գալի, դրա մասին խոս, լավ է իր գործն է։ Ովքեր են, ինչ են։ Չգիտեմ, առանց բեյջի ախպերը կա։ Հա, ուղի եթերում եք էլի բանը։ Առանց բեյջի կախելու։ Հա։ Ներքևից տենամ առանց ինձ հարցնելու։ Մեզ նկարում է, բեջ չկա վրեն։ Իսկ առանց բեջը տենալ։ Իսկ ով եք, հա։ Չէ, ովքեր եք, անուն ազգանուն ասեք։ Ոստիկանից նկարում։ Բարիօր։ Հիմա էլ ես դու նկարում, քիչ չի եղել, տես դու հարցրել ես։ Ես հարցեցի, դեմ չեն։ Քանի ուղի վերում ենք։ Հա, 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 դու մի երկու անգամ եկել ես մեր մոտ։ Ասել են, չէ՞ որ դեմ չեն։ Հա, հա, դու եկել ես։ Ես ասել, ես երկրորդ կամերան պահել եի այդ վիճակի համար, որ եթե իմ վրա հարցը։ Հա, այսինքն պատրաստ եկել եք։ Ես մտածում եմ, որ իմ վրա կաղանի հարցակում։ Հա, ինչի՞ս էիք մտածում։ Որովհետև անցյալ անգամ ձեր խմբի մեջ կային ագրեսիվ մարդիկ։ Հա, այսինքն դուք պատրաստ եք եկել, որ ձեր վրա հարցակում ելնելուց հետո, հա, դուք նկատեիք, հա։ Իմ մոտ քնտիր չառաջանա։ Հա, այսինքն հույս վստահեք, որ կարծիք ունեք բարձր։ Չէ, ես ուրիշ բան որ լինի։ Հա, ասում եմ ասում եմ կամերան պատրաստել էի, որ մեր վրա որ հարցակում լինի։ Այդ երկրորդ վարիանտը։ Հա, երկրորդ վարիանտը որ նկարեմ, այսինքն ինչի՞ց էիք մտածում, որ ձեր վրա պիտի հարցակում լինի, եթե ստորագրություն ենք հավաքում։ Հա։ Ինչ միտք, այդ ես բան չեմ ասում։ Հա, իրան դամ, հա։ Դուք իրար հետ չեք։ Հա, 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 հա։ Անգեր, դու ինչից ես մտածել, որ մեր սեղանի մոդենալը քվարա կարա հարցակում էլի երկրորդ կամերան ես պահել։ Հա։ Չէ, նորմալ խոսում։ Հա, կամերաները, բարոմ Ստիվան, կամերաները պատրաստ եկել են պրովոկացիայի։ Պրովոկացիաներ ասեք էլի։ Երկրորդ։ Հա, ի՞նչ է։ Անգեր, հա, իրար հետ ես։ Ասա 12։ Ասա, այսինքն եկել ես։ Չէ, ես եկել եմ։ Կամերան պատրաստ։ Ես եկել եմ, ասեմ ինչի համար։ Մեր տղաների մոտեցել ես, հիմա ասում ես հավես չունես։ Ցտես օրյան դեռ դու։ Եթե հարցես տալի, ինքդ չպատասխանես։ Ասեմ խոսքի սահման։ Դու հիմա ինձ հարց տալի թե Չէ, քեզ եմ հարց տալիս, դու եթերում ես, ուղղակի եդա քեքի էլի։ Ինչի եմ ես եկել։ Հա։ Ես եկել եմ որ։ Լավ, աբեր, գնամ։ Ոչ մի խոսքով Բոբշի մի քաղաքացին էր տալիս է, չի լսում պատասխանել, ինքը պատասխանում է դրան։ Էս էս գաժիկներին ուղարկել են, չգիտեմ էլ ինչ ասենք, էլի։ Ում հայոց իրարա։ Այո։ Ում հայոց։ Հա։ Ում հայոց։ Այդ հիմա մարդը հարցակում լավ։ Պատասխանեց։ Կամքից ակտիվիստ են, հիմա նկարչի ասա, այս քաղաքացին։ Անդկա։ Հիմա չի չի հիմա ասա ասեմ որ ցանկացնում եմ։ Ում է դες խոսում։ Հա, ոստիկանությունս անցեցին։ Իրանք տեղյակ էին որ արդեն գալու եք, թե՞։ Չէ։ Դեմիս տեղյակ էին որ գալու եք, թե՞։ Դուք եք որոշել։ Չէ, չէ, ուշ մարդ կար տեղյակ որ դուք գալու եք, թե՞։ Դուք եք որոշել։ Ես եմ որոշել մեկ։ Հա, բա ում ես զեկուցում։ Բա ում ես զեկուցում հիմա։ Հիմա ով է զանգը։ Ոստիկանությունից էին զանգել, ի՞նչ էին հարցնում ոստիկանությունից։ Հա՞։ Ոստիկանությունը, որտե՞
Հա՞։ Չես տալու լսի պատասխանը կամ հարցը։ Մեռնեմ կյանքից։ Ինձ երեք եկա, ասում եմ, ասում եմ, թե քոնը։ Թաքուն ինը կա, ախպեր։ Թաքը ինչ-որ թաքուն է, այսօր դու մոտիկ դրես մի բանա, որ կամերան պահում եմ այս մարդու վրա, մի բանա որ։ Անգեր ու՞մ եք զեկուցում, ու՞մ եք զանգում զեկուցում։ Հա՞։ Չէ, ու՞մ իրար հետ եք եկել, անգեր ասում եք, ու՞մ եք զեկուցում։ Դու ինձ հարցեր տալի։ Չէ, հետաքրքիր է, լի՞ ով է ուղարկեցես։ Ո՞վ է ուղարկեցես։ Հա, հա, բայց ու՞մ եք զեկուցում։ Մեկին զեկուցում էր։ Մեկին զանգեց, նրանը զեկուցում էր, ի՞նչ ունեն։ Չէ, հետաքրքիր է, բայց էլի, ո՞մ եք զեկուցում։ Դոկմա կա, որ հերախոսը զանգորոֆետը մտածում։ Չէ, չէ, նոր ասում է, ասում։ Ասում եք ասում։ Իրար, իրար, դուք իրար ո՞րից եք ճանաչում։ Իրար հետ է։ Չէ, հետաքրքիր է, ի՞նչ է, կազմակերպություն եք, հա։ Բա այսինքն ո՞նց եք որոշել, որ իրար այդ կամերաները բեռնած մեկը-մեկին նկարելով պիտի գաք։ Ինքը ասում է, ես ասենք ինչքան սադրանքը լի պիտի լայվ անեմ, որոշած արդի։ Դե, չէ, անգեր մենք չենք եկել ձեր մոտ, մենք չենք եկել ձեր մոտ։ Մեր սեղանիկի մոտ եկել, կռիվ եք սարքել, անգեր։ Կռիվ ենք սարքել։ Եթե որեմ ձերս կամերան խլում թփում են գետին, իմ հանդեպ կռիվ եք։ Հա, հա։ Լավ, լավ, հարութ, հələ դու նստի, էլի։ Դու որ դեից եկել։ Որենք կասեմ։ Դրա մասին։ Հա։ Ամեն ինչը։ Լավ, լավ, ոչինչ, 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 ոչինչ։ Այնքան երկու դուն էլ եք իրանց հետ, թե՞։ Չի ճանաչում։ Չի հանգիստ։ Հա։ Հեշ, կամերաները դրած արված եկել, այնքան չխանդիր, ես եմ ուզում հասկանամ, ի՞նչ խանդիր կա։ Չէ, հիմա քեզ մտնում ասես։ Դե համար։ Ես լրագրող եմ, իսկ որտե՞ղ ես։ Որտե՞ղ նկարեմ։ Ահա, ախպեր, հա, որ լրագրողն ես, անգեր։ Որ լրագրողն ես, անգեր, որ օպերատորն ես, որտե՞ղ ես, անգեր։ Հետաքրքիրը, հա։ Անգեր, դուք եք ձեն բարձրացնում։ Դուք եք ձեն բարձրացնում։ Հիմա ստեկանինացինք, նորմալ խոսում եք, դու ես ձեն բարձրացնում, հետո երբ։ Անգեր ջան, եկել եք ստե ձենեք բարձրացնում, ուզենք հասկանանք ինչա, անգեր ջան։ Ո՞վ է ձեն։ Նկարում եք, որ ճոգենք ով եք, ինչ եք, անգեր ջան։ Անգեր ջան, անգեր ջան, ես ձեն հապա։ Լսի ինչ եմ ասում քեզ։ Ասում եմ իրար հետ եք, իրար հետ չեք։ Հա, հիմա նոր ձենը բարձրացնում եմ, անգեր։ Ես ձենը բարձրացնում եմ, իրար հետ չեք։ Հազարան։ Հա, լավ, ուրեմն իրար հետ խոսելու չկա։ Հա։ Հա, հա։ Խոսելու բան չկա։ Ուղղակիս մենքումից ագրեսիվ է դրամատ։ Անգեր ագրեսիվ ինձ կանչել են, եկել եմ շտապ։ Դու ուղի ես մոտիկ ասա, անգեր ինձ ագրեսիվ կանչել են, ասել են պրովոկացիա, եկել եմ։ Ասել են պրովոկացիա, եկել եմ, անգեր ջան։ Հա մի չեք, դե դուք մի բարձրացեք, անգեր ջան։ Մի բարձրացեք։ Չէ։ Հա։ Մի բարձրացեք, ասում եմ ցեներդ։ Այս սեղանից հերու խաղացեք, արա։ Հերու խաղացեք այս սեղանից, ասում եմ։ Ասում եմ հերու խաղացեք այս սեղանից, Ուջան կամերանն է դեշին բայազ եկել է։ Բաժին սա հարցը։ Հա։ Անգե ջան, դու ով ես, հա, ով ես, ով ես, անգե ջան։ Ով ես, անգե ջան։ Դոմը ոչ, ուրեմն ոչ, մի քանի լեզուի աշխարհի ինչես որո։ Հա, հա, հերու ենք մենք։ Չէ, չէ, նկարում ենք ուղղակի։ Ուղղակի նկարում ենք։ Սպասեք, ախպեր, էսա։ Ուրեմն, սիրելի քաղաքացիներ, էսա մոդեցել են մարտի կամերաներով պատրաստ, մի քանի կամերաներով դոշերին անցկացրած։ Հա, ուր ես գնում։ Ինչի՞ եք գնում բաժին։ Ինչի՞ եք տանում բաժին։ Հա, չէ, ո՞վ ասում բաժին։ Հա։ Հա։ Հա, հա։ Պեսա կոմոդիկան։ Հա, հասկացա։ Ոչ մի բան չկա։ Հա չէ, ես եկել եմ նկարելու։ Չէ, մենք սեղան ստորագրացնա հավաքում վերանգերը։ Գևոր Գուլումյանն է, կոնվենցիայի դեմ ստորագրահավաքիկ ենք կազմակերպում։ Գևոր։
կամերան է ստողում հստակ։ Հա, հա ես հեսա կգամ, հեսա կգամ։ Որ բաժնեք գնում։ Էրա, աշտանստեղ չէ։ Հա, ես գնամ Գետրոնի բաժին։ Ճիշտ ասած նոր հրատապ կանչ եղավ։ Հրատապ կանչ եղավ։ Այո, հա։ Հրատապ կանչ եղավ, որ բան կա, սադրանք կա, ուրեմն այս տղեկը, այս երիտասարդը, որ դոշին կամերան կար, երկու օր առաջ էլ եկել նորի սադրում էր ազգային ժողովի դիմաց, այսօր արդեն պատրաստված մի քանի կամերաներով բանով եկել, սադրել են Գևորգին, դեռ մանրամասն չգիտեմ։ Ուղղակի շտապ հրատապ զանգ եղավ, ես եկա հասա։ Էսա։ Հա, մեր Գևորգին բաժին են տանում, հեսա մենք ես էլ կգնամ բաժին։ Էսա բողոքա ոնց որ նկարում էր, քսեմ ոնց որ հերո արեց կմի նկարի է տիպի էլի որ բողոք կա ոնց որ, հա եկան սադրեցին, հիմա մեր աշխատանքները խանգարում են ամեն դեպքում, բայց ասեմ միանշանակ մեր ստորագրահավաքը շարունակվում է անկախ ամեն ինչից, մենք շարունակում ենք մեր ստորագրահավաքը ու շարունակելու ենք մինչև վեր, եւ նման սադրանքներով եթե որևիցե մեկը զեկուցում էր, հետաքրքիր նա որ 5 րոպե մենք զեկուցում էր, մեկ զեկուցում էր, չգիտեմ ում էր զեկուցում, հա, բայց ասեմ ում որ զեկուցում էր, որ իրան կգտնենք, իր անկաժները կքաշենք, ինքը թող հանգիստ տեղը նստի, ես էլ եմ բավար գնաց։ Տեսակ սիրելի համակարգախոսներ, հիմա ոստիկանները Գևոր Գունումյանին տարան բաժին, հեսա կճաշտենք որ բաժին դեմ, մենք եկի միանանք, կգնանք այդ բաժին, որ քաղմաս տարան, կենտրոնը Դինամո, Դինամոյի մոտ, հա, հա, Վազգեն Սարգսյան կենտրոնի բաժին են տարե, հեսա ես էլ մոդենամ, լավ եղեք, ուզում եմ ասեմ անկախ ամեն ինչից մեր ստորագրահավաքը շարունակվում է, այսպես մանր մուներ պեծիկներին ու չգիտեմ հազար ներողություն, այսպես սադրիչներն ուղարկել, չնայած ոնց որ տեսնում եք հորդորս լսել են, մինչև ժամը 4-ն են ուղարկում, հիմա որ էսի մինչև 4-ը չլներ, իրանց հետ ասենք վատ բան կլներ, կատակ եմ անում սիրելի ժողովուրդ, այն որ նեղտեղն էլ պիտի կատակ անենք, մենք կատակով ենք նաև հաղթելու, մենք մեր ստորագրահավաքը շարունակում ենք անկախ ամեն ինչից դուրս, ամբողջ թափով միացեք մեզ, ստորագրեք, հաղթելու ենք, միասին հաղթելու ենք, մի քիչ հետո ես կապի դուրս կգամ արդեն կենտրոնական քաղմասից, հա, կենտրոնի քաղմասից։